Ze sieli zbyt akcyjne! Duchowe chce? Ach, takane chce? Sieli teraz! Ulemen dektem beli innin, menk kale oro anelikunen. Menk piti amragiren, garnane, skisats, kale vor gortze. Ուլորյում սա ամենակարևորներից է։ Ինչու եմ այսպես ասում։ Դուք շատ լավ գիտեք, որ Սերժ Սարգսյանի ամենամտերիմ հլու հնազան և խորհրդանում հանրապետական վերնախավը ներկայացնող թեկնածուները այսօր փորձում են հանդես գալ այլ ձևով։ Մոռացել են իրենց կուսակցության անունը, ներկայանում են իբրև անհատ թեկնածուներ, լորեցուտ թասիբից են խոսում, ու մեկը չի հարցնում, բա որ թասիբ ունեիք, ինչ գործ ունեիք դրանց կողքի։ Թասիբով Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այն քաղաքացինա, ով իր ժողովրդի ցավով ատառապ է, այն քաղաքացինա, որ տքնաջան աշխատանքի միջոցով այս հողին գանված ապրելու արարելա, ժողովրդի արյունը խմողը չի կարա թասիբից խոսա։ Դրա վառ պատկերը, իրաց իշխանության վառ պատկերը, դեկտեմբերի 7-ն ա շտով, 30-ամյա տարելիցն ա երկրաշարժի, աղետի գոտի տերմինը մինչ օրս կա, դա ամոթա, դա խայտարակությունա, ու նման մարդիկ եկել ձեզնից այսօր քվե են ուզում ու ասում են, եթե մտահոգ ես, ոչ, լորեցին, սպիտակցին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլևս մտահոգ չի կարող լինել, որովհետև մենք ամեն օր պիտի անենք ամեն ինչ մեզնից պահանջվող յուրաքանչյուր ջանք, որ մենք լինենք ավելի երջանիկ, ավելի ապահով, ավելի հզոր։ Իմ քայլը դաշինքը ձեզնից վստահության քվե է ուզում առաջիկա 5 տարիներին մեր երկիրը դեպի առաջընթաց տնտեսական վերելք տանելու համար։ Այստեղ մեզ հարկավոր է թիկունքում ունենալ ձեր նման վստահ քաղաքացիներ։ Կան, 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 այստեղ եք, կան, կան, ես գիտեմ, որ դուխով եք, հարգելիներս, բայց միևնույն ժամանակ շատ կարևոր է ֆիքսենք, որ իմ քայլը դաշինքին ընտրելու համար անհրաժեշտը վերցնել թվյաթերթիկ համար 4-ը, սա ամենակարևորն է, դրանով դուք ապահովում եք, որ Հայաստանի Հանրապետությունը առաջիկա 5 տարիներին ղեկավարի Նիկոլ Փաշինյանը։ Թվյաթերթիկի դարձերեսին մեր անհատական թեկնածուների սանուններն են, սա արդեն գոնե դուք պիտի որոշեք, մեր թեկնածուները ձեզ հետ կհանդիպեն, կներկայացնեն իրենց ծրագրերը, դուք կորոշեք, թե ում եք տալիս ձեր վստահության քվեն։ Բայց առանցքայինը ու ամենակարևորը, դա քվյաթերթիկ համար 4-ը քվյաթուփի մեջ գցելն է։